առանց եկեղեցու ուղղակի անհնար է, որ չընկնել մեղքի մեջ, անհնար է, որ կարողանալ հաղթահարել։ Մի բան ես այստեղ կանգնած տեսա, սիրելիներ, որ եկեղեցին, դա գիտեք ինչ վայր է, դա Տիրոջ տարածքն է երկրի վրա։ Եվ մի բան ասեմ սիրելիս, բացի եկեղեցուց, Տերը այս երկրի վրա ուրիշ տեղ չունի։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Աստված այս երկրի վրա տեղ չունի բացի իր եկեղեցուց։ Եվ այդ եկեղեցին այստեղն է, որ դու հիմա նստած ես։ Եվ գիտեք, նաև Աստված որտեղ տեղ ունի, այնտեղ այն սրտերում, այն ընտանիքներում, որտեղ որ Իրանը ընդունել են Տեր։ Եվ հանձնել են իրենց ընտանիքի կյանքի ղեկը Տիրոջը եւ Տիրոջ խոսքին։ Դրա համար Աստծո խոսքը ասում, որտեղ որ 2 հոգի կամ 3 հոգի կհավաքվեն իմ անունի շուրջ, ես այդտեղ եմ եւ ես նրանց մեջն եմ։ Ամեն թանկագիներս։ Հիմա սիրելիներ, ես մի թեմայի շուրջ եմ ուզում խոսեմ։ Եղբայրներս, խնդրում եմ նստեք լավ, սաղդ նստեք, դուք ջան, նստեք բոլորովդ։ Թող եթե պետք է, թող կարգուկանոնը մնա կանգնած, մնացածը նստեք։ Հիմա սիրելիներ, ինչ եմ ես վերնագրել այսօրվա թեման։ Այսև եմ վերնագրել, ասեմ չեմ չափազանցնում, Աստվածաշնչից դուրս ոչ մի բան չեմ ասում, այս ձև է իմ այսօրվա թեմայի վերնագիրը՝ թույնավոր լեզու։ Մի հատ էլ կրկնեմ։ Թույնավոր լեզու։ Հիմա երբ որ այսօր այս թեմայից կխոսանք, դու կվերհիշես քո կյանքը, թե քո լեզուն թույնավոր է, թե անթույն է։ Ու մենք այսօր պետք է ապաշխարենք, որովհետև շատ ժամանակ մենք իրականում բաներ ենք խոսում, որ պետք է չխոսանք։ Ամեն։ Ուզում եմ միասին բացենք Հակոբոս առաքյալի թղթերից 3-րդ գլուխ առաջի խոսքը։ Հակոբոս առաքյալի թղթերից։ Ուզում եմ բոլորովս ուղղակի բացենք, բոլորովս եկեք բացենք։ Չգիտեմ, եթե դու շարունակում ես հեռախոսին համարել քեզ Աստվածաշունչ, քո հեռախոսի Աստվածաշունչը բաց։ Հակոբոսի թղթեր 3-րդ գլուխ։ Մի թանկագնեց 3-րդ գլուխը Հակոբոս առաքյալը տրամադրել է լեզվի։ Այն էլ չար լեզվին։ Հիմա սիրելիներ, ուզում եմ հենց առաջի խոսքից նայենք, առաջի խոսքում ինչ է գրված, հետևյալն է գրված, ասում է եղբայրներս շատ վարդապետող մի լինեք։ Չի ասում վարդապետող մի լինեք։ Լսում եք։ Ասում է շատ վարդապետող մի լինեք։ Այսինքն եթե մարդը շատ է վարդապետում, ինքը ինչ-որ սխալներ կանի, բայց եթե ինքը սխալներ արավ ու իր ասածը չկատարեց, ինքը դատապարտության մեջ անկնելու։ Գիտնալով, որ ավելի մեծ դատապարտություն պիտի ընդունենք, քանի որ ամենքս էլ շատ հանցանքներ կանենք։ Դու այստեղ եք։ Ասում է ամենքս էլ շատ հանցանքներ կանենք։ Մեկ այլ թարգմանության մեջ գիտեք ինչ է գրված, ասում է ամենքս էլ շուտ կսայթաքենք։ Այդպես մարդ չկա, որ անսխալ լինի։ Դա բացառված բան է։ Անսխալ միայն մեկն է, որի անունը Քրիստոս Հիսուս է։ Ամեն։ Տեսեք, ասում է ամենքս էլ շատ հանցանքներ կանենք։ Ասում է եթե մեկը խոսքով հանցանք չանի, նա կատարյալ մարդ է, որ կարող է բոլոր մարմինն էլ սանձել։ Հիմա թանկագիներս,
Նույնիսկ հավատացյալներն ու ծառայողները երբեմն սխալվում են։ Չի լինի այդ ձև բան, որ մարդը բացարձակապես անթերի ու անսխալ լինի։ Այդ ձև բան գոյություն չունի։ Սա խոնարհության կոչ է, հատկապես նրանց համար, ովքեր սովորեցնում են ուրիշներին։ Մարդու խոսքերը նրա սրտի հայելին են։ Ասում եմ, տեսեք, շատերս ինչ ենք անում, խոսքով սայթակում ենք։ Հիմա թանկագնես, մարդու խոսքերը նրա սրտի հայելին են։ Եթե քո մեջ բարկություն կա, դու կբարկանաս։ Ամեն։ Եթե բարկություն չկա, դու չես բարկանա։ Բարկություն, հպարտություն, նախանձ կամ անհավատության ժամանակ դա հաճախ առաջինը երևում է խոսքերի մեջ։ Դեստեղ եք թանկագիններ։ Ուրեմն թանկագինս, տեսեք, ինչ որ կա քո ներսում, ասում եմ մարդու սիրտը խաբեբա ու չար է, ամեն։ Այդ մարդկանցից մեկը մենք ենք։ Երբեք չասես այդ խոսքը ինձ չի վերաբերվում։ Այդ խոսքը վերաբերվում է բոլորին։ Մարդու սիրտը խաբեբա է, խորամանկ է ու չար է։ Շատ լավ է մարդը գիտում, ում դեմը ինչ խոսա։ Հիմա թանկագիններս, կատարյալ մարդ, այստեղ ինչ ասում, ասում է, նա որ խոսքով հանցանք չանի, նա կատարյալ մարդ է։ Ինչ է նշանակում կատարյալ մարդ։ Կատարյալ մարդ չի նշանակում անսխալական, այլ հասուն, ամբողջական, հոգևորապես հասուն, զարգացած մարդ։ Կատարյալ մարդը թանկագինս հասուն մարդն է եւ հոգևորապես զարգացած մարդ է։ Հասուն մարդը կարողանում է իր լեզուն սանձի։ Հասուն մարդը նաեւ կարողանում է կողքին իր լեզուն սանձի։ Եթե թանկագինս քո դեմը ինչ որ մի քիչ չարախոսում են, ամեն ինչ արա, որ դու չընկնես մեղքի մեջ, չմիանաս այդ նախատինքին։ Արդիական թեմա է, չէ՞։ Ուզում եմ նորից կարդալ այստեղը։ Ասում նա կատարյալ մարդ է, որ կարող է բոլոր մարմինն էլ սանձել։ Կարող է սանձել ամբողջ մարմինը։ Հիմա տեսեք թանկագներս, լեզվին վերահսկելը ինքնատիրապետման ամենադժվար ձևերից մեկն է։ Սիրելիս, ասեմ, եթե դու կարողացար քո բարկությունը զսպել, կարողացար քո լեզուն զսպել, դու գիտես ինչպիսի մարդ ես, դու քո անձը զսպող մարդ ես։ Լեզվին վերահսկելը ինքնատիրապետման ամենադժվար ձևերից մեկն է, եթե մարդը կարողանում է կառավարել իր խոսքը, դա ցույց է տալիս, որ նա սովորել է կառավարել նաև իր մյուս ցանկություններն ու արձագանքները։ Ամեն թանկագիններս, եթե մարդը կարողացավ իր լեզվին հաղթել, ասեմ, դու ուրեմն շատ հզոր մարդ ես։ Հասկանում եք մենք սիրելիներ։ Ուզում եմ բացենք Սաղմոս։ Մի պահի տանք Սաղմոս 141 եւ հետո նորից հետ կդառնանք։ Սաղմոս 2-րդ գլուխ, կներեք 141-ի 2-րդ խոսքերը։ Սաղմոս 141 Դավիթ թագավորի աղոթքն է։ Տեսեք, Դավիթը իր լեզվի ու իր բերանի համար աղոթում է Տիրոջը։
Սաղմոս 141 Ով Տեր քեզի կկանչեմ շուտով հասիր ինձ առաջ խոսքից կկարդանք ականջ դիր իմ ձայնից եւ քեզի կկանչեմ թող իմ աղոթքս խունկի պես համարվի քո առջև եւ իմ ձեռքերից վեր վերցվելը այսինքն բարձրանալը իրիկվա պատարակի պես այսինքն իմ աղոթքս ընդունան ով Տեր պահապան դիր իմ բերանից լսում եք ու իմ շրթունքներից դուռը պահիր նայեք թանկագինս քո շրթունքը ունի դուռ ու այդ դուռը թանկագինս կարողացի ժամանակին փակել ամեն սիրելիներ ասում պահապան դիր իմ բերանից գիտեք թանկագինս մի բան ասեմ Դավիթ թագավորը այնքան էր այս հարցի մեջ ընկել բամփասելու նախատելու ասում ինչ ասում պահապան դիր իմ բերանից պահապան գիտեք ինչա պահապան պահակ վերահսկող ինչ որ մեկին դիր իմ բերանից վերահսկող հարցը հասերերը տե սա ասում ով Դավիթ թագավորը որ Աստծո սրտի համեմատ սիրտ ունի բա այդ ուր մնացինք մենք ժողովուրդ ուր մնացինք Սիրելիս եթե քրիստոնյաները կարողանան այս աշխարհում օրինակ լինեն օրհնելու ոչ թե անիծելու եկեղեցին գերբնական ձևով արթնություն կվերապրի Հələ շարունակություն կա սրան, թանկագիններս։ Եկեք նորից վերադառնանք Հակոբոսի թղթեր։ Հակոբոս 3-րդ գլուխը եկեք վերադառնանք։ Երրորդ գլուխ կկարդանք 3-րդ եւ 4-րդ խոսքերը։ Ասում է գիտեք թե ձիերի բերանը սանձ կդնենք որպիսի նրանք մեզի հնազանդվեն Ձիերին ո՞նց ենք հնազանդեցնում Սանձով ձիերը իրանք բոլորս գիտենք չեմ ասում փղի նման հսկա բայց կան հսկա ձիեր էլ կան դոխոբուրա կոչվում ու գիտեք այդ շատ մեծ ձիերին գիտեք ո՞նց են ղեկավարում Սանձով քաշում ես աջ ինքը աջ է թեքվում քաշում ես ձախ ինքը ձախ է թեքվում ու մի փոքր սանձը այդ մեծ ձիուն ինչ անում կառավարում է Հիմա թանկագիններս եթե լեզուն վերահսկվի մարդու վարքը ու կյանքը նույնպես ավելի հեշտ կլինի եւ ճիշտ ուղղությամբ կընթանա Այսինքն սիրելիս ոնց որ ձիերին են կառավարում սանձով մենք պետք է մեր լեզուն կառավարենք Սանձ է պետք դնել Դավիթ թագավորը ասում է պահակ երկրորդ տեղն ասում է դուռ Հակոբոսն ասում է սանձ Այս ինչքան բան կա դնելու մեր բերանի Պահակ Աստված ուշադրություն է դարձնում մեր խոսքերին, քո ամեն մի բառի։ Երկնքի Աստված ուշադրություն է դարձնում, որովհետև խոսքերը կարող են ուղղորդել մեր ամբողջ կյանքի ընթացքը։ Դու այստեղ եք։ Քո ամբողջ կյանքի ընթացքը որոշում են քո բառերը։ Հիմա սիրելիս, ուղղակի մի հատ, ասես կարճ պատմություն եմ ուզում անել։ Ես մարդ եմ ճանաչում, որ իրա աղջկան ինչ-որ մի տղա ուզում էր, սիրում էր։ Շատ լավ ընտանիքի տղա։ Գիտեք, այս աղջկա մայրը, այս տղու մոր մասին, սկսեց վատ բաներ խոսալ։
Ու գիտեք այդ խոսքերը գնաց ընկավ այդ տղու մոր ականջը ու գիտեք մի անգամից ամեն ինչ կտրվավ ու գիտեք այդ աղջկա կյանքը տենց է լավ չդասավորվավ մինչև հիմա այսինքն քո մի նախադասությունը կարա անեցք բերա քո սերունդների վրա մի նախադասությունը քո սերունդի վրա հասկանում եք թանկագիններս քո մի բառը կարող է ճակատագրական դառնա քո երեխու համար քո թոռների համար քո սերունդների համար մի բառը մի նախադասությունը ունեք ապաշխարելու տեղ ուզում եմ անցնենք առաջ ահա նավերն էլ որ չափ մեծ բաներ են եւ սաստիկ հովերից կքշվեն բայց շատ փոքր ղեկով կկառավարվեն ղեկավարի կամքը որ կողմը որ ուզում է հիմա 5-րդ խոսքը այնպես էլ լեզուն մի պստիկ անդամ է բայց մեծ բաներ է խոսում հիմա սիրելիներս մեկ տեսնում ենք որ պատերազմա չէ ռուս-ուկրաինական պատերազմը գիտեք էդ ինչ է ով արի այդ պատերազմը լեզուն ինչ որ մեկի լեզուն մենք ունեցանք պատերազմ չէ գիտեք ով այդ պատերազմը արի լեզուն գիտես այսօր քո կյանքը օրտնված է թե օրտնված չէ գիտեք ով այդ արի լեզուն է դա արի ես հիմա թանկագիններս մի բան եմ ուզում հորդորեմ ձեզանից յուրաքանչյուրին եղել է որ դու քեզի օրհնես եղել է սրանից հետո թանկագինս դու քեզի կհամարես օրհնված մարդ այսօրվանից սկսած դու քեզի կհամարես օրհնված անձնավորություն Ամեն թանկագիններս կարաս քեզի հավատքով օրհնես կարաս ասես ես օրհնված մարդ եմ ասա մի ամաչի ես օրհնված եմ Աբրահամի օրհնություններով դեր չանից ես քեզի կօրհնես եթե ինչ որ մեկն էլ քեզի կանիծա ասա քո մոտ չի ստացվի մի անգամից կքանդես դա անեց կա Դու կարաս կանգնես ու ասես ես շատ հրաշալի ընտանիք եմ ունենալու Կարաս կանգնես եւ ասես ես հարուստ եմ լինելու ես լինելու եմ առողջ ես լինելու եմ մեծ անվանտեր Կարաս թե չես կարա Մի հատ գիրք ունենք մենք, չգիտեմ, մեր գրադարանում կա, չկա, ասում է, քեզ օրհնված անվանիր, հենց այդ գրքի վերնագիրը այդ ձև է։ Ամեն թանկագիններս։ Հիմա ուզում եմ կարդանք 5-րդ խոսքի շարունակությունը, ասում է այնպես էլ լեզուն պստիկ անդամ է, բայց մեծ բաներ է խոսում։ Ահա մի քիչ կրակը, որ չափ բան բոցի կտա։ Տեսել եք, որ կան քաղաքներ, որով հրդեհվում են ու չեն հանքում։ Այլ լեզուն այդ ձև անեց կարա տարածա։ Քո սերունդների մեջ։ Մի փոքր կրակը, կարա գյուղ պաժարտա, կարա քաղաք հրդեհա, եթե հանգցնող էլ չլավ, եթե գիտեք ինչա լինելու, էթալյա, տեսնում եք, որ Ամերիկայի, չգիտեմ, որ երկրի անտառներն էր, որ չեր հանգում, Թուրքիային էր կարծեմ, Ամերիկան էր երևի, տեսեք, գիտեք այդ բոցը ոնց է եղել, ինչ որ մեկը մի հատ լուցկու հատիկա գցե, Լսում եք, ինչ որ մեկը մի հատ լուցկու հատիկա գցեն ամենը, այ երբ որ սիրելիս, դու ինչ որ մի հատ վատ խոսք ես գցում,
ու հանգցնող չլնում այդ խոսքը, այդ անեցքը, այդ բամբասակը կանգնեցնող չլնում, այդ եթում է, էթում, ու գիտեք ինչ անում ինքը սպանում է բոլորին։ Այստեղ եք թանկագիններ։ Հիմա ուզում եմ կարդանք 6-րդ խոսքը։ Ասում է լեզուն էլ կրակ է։ Կարաս ասես լեզուն կրակ է։ Ինչ է նշանակում կրակ, թանկագինս։ Ինչպես փոքր կրակը կարող է մեծ վնասներ տալ, այնպես էլ խոսքը կարող է մեծ կործանումներ բերել։ Ամեն թանկագիններս։ Խոսքը գիտեք ինչ կարող է անել։ Կարող է քաջալերել կամ հուսահատեցնել, կարող է հաշտեցնել կամ բաժանել, կարող է օրհնել կամ վիավորել։ Լեզուն փոքր անդամ է, բայց մեծ ազդեցություն կարող է թողնել։ Ամեն։ Մի անզգույշ խոսքը կարող է վեճեր առաջացնել, քանդել ընտանիքները, ընկերներին, բաժանումներ ստեղծել անգամ եկեղեցում եւ վիավորել մարդկանց սրտերը։ Մի բառը։ Այն լսել եք, որ մեծերից մի հատ խոսք եմ լսել, ասում են լեզվի կտրածը դանակի կտրածը կլավանա, բայց լեզվի կտրածը չի լավանա։ Այս ուրեմն տեսեք թանկագիներս, եթե ինչ որ մեկի մասին խոսում եք, զգույշ խոսացեք։ Մի բան եմ ուզում զգույշ ասել, եթե ինչ որ մեկի մասին ձեր տան մեջ խոսացիք, խոսալուց հետո անմիջապես իր համար աղոթք արեք։ Անմիջապես։ Ամեն սիրելիներ։ Հիմա 6-րդ խոսքի շարունակությունը այսպես է ասում։ Ասում լեզուն էլ կրակ է։ Լեզուն կրակ է, չէ՞։ Ասեմ էլ լեզուն ինչ է։ Անիրավության տեզերք։ Ասա անիրավության աշխարհ։ Այ լեզուն, մեր լեզուն ոչ միայն կրակ է, այլ անիրավության աշխարհ է։ Անիրավության աշխարհ, լեզուն կարող է դառնալ մեղքի եւ չարիքի գործիք։ Կարա թե չի կարա։ Բամբասանքի, ստախոսության, վիավորանքի գործիք կարա դառնա քո լեզուն։ Հիմա թանկագիներս մենք պետք է զգուշանանք, սիրելիներ։ Ես այսօրվա օրը տրամադրել եմ հենց լեզվին, որ մենք մեր լեզուն բժշկված լինի։ Դերեկվրիսը մի քարոզ ունի, սիրելիներ, ասում է ինչպես բժշկենք մեր լեզուն։ Ամեն թանկագիններս։ Հիմա շարունակությունը, լեզուն կրակը, անիրավության տեզերքը, լեզուն մեր անդամների մեջ այնպես է դրված, որ բոլոր մարմինը ապականում է։ Գիտեք ապականել ինչ է նշանակում։ Պղծել։ Այսինքն մեր լեզուն կարա մեզի պղծի։ Այստեղ եք թանկագիններ։ Քո լեզուն կարա քեզ պղծի։ Նորից եմ ես կարդում այստեղը։ Լեզուն մեր անդամների մեջ այնպես է դրված, որ բոլոր մարմինը պղծում է, փչացնում է կամ ապականում է։ Պղծում է ամբողջ մարմինը, խոսքերը բացահայտում են մարդու ներքին վիճակը եւ կարող են վնասել նրա ամբողջ կյանքը։ Այստեղ եք սիրելիներ։ Հետո շարունակության մեջ ասում է, բնության շրջանը
կբռնկեցնե եւ ինքը գեհենից կբռնկվի։ Հիմա սիրելներ, բորբոքում է կյանքի ընթացքը։ Մեկ սխալ խոսքը կարող է վեճեր, բաժանումներ, երկարատև հետևանքներ առաջացնել։ Հարազատների մեջ, քույր եղբոր մեջ, ընտանիքների մեջ։ Ամեն թանկագիններս։ Եվ շարունակության մեջ ասում է բռնկվում է գեհենից։ Գեհենը ի՞նչն է։ Գեհենը ի՞նչն է սիրելիս։ Գեհենը դա դժոխքն է։ Չվերահսկվող լեզուն կարող է լինի սատանայի ազդեցության տակ։ Այսինքն սիրելիս կարա սատանան քո բերանը խոսա։ Օրինակ Պետրոսի բերանը խոսա։ Հիսուսն ասավ ետից գնա սատանա։ Անեծքը դևից է սիրելիս։ Ամեն օրհնությունը Աստծուց է, չի կարելի, որ քո լեզուն դառնա եւ Աստծո գործիք, եւ սատանայի գործիք։ Սիրելիս, սա անընդունելի բան է։ Ամեն թանկագիններս։ Հիմա եկեք 7 եւ 8-րդ խոսքերը նայենք։ Ասում է բոլոր գազաններն ու թռչունները, լսեք սիրելիներ, ինչ է ասում։ Առաքյալը ինչ է ասում։ Բոլոր գազաններն ու թռչունները։ Ինչքան գազան կա։ Լիքը, չէ՞։ Բոլոր գազաններին մարդը կարողանում է հնազանդեցնել, բայց իր լեզվին չի կարողանում։ Արյուծներին, վագրներին, լուսաններին, չգիտեմ, մինչև կոկորդիլոսներին էլ մարդը կարողանում է հնազանդեցնել, տեսել եք, չէ՞ ֆիլմերի մեջ, բայց մարդը իր լեզվին չի կարողանում հնազանդեցնել։ Համաձայն եք ժողովուրդ ջան։ Հիմա տեսեք թանկագիններ, շարունակում եմ։ 7-րդ խոսքի շարունակությունը հետևյալն է։ Բոլոր գազաններն ու թռչուններին, անգամ սողուններին, ծովի մեջ եղած բնությունը կնվաճվի եւ նվաճված է մարդկությունից։ Լսում եք, ինչ է նշանակում նվաճել։ Նվաճել թանկագինս նշանակում է հաղթել։ Այսինքն մարդը, սիրելիներ, ընդունակ է նվաճելու ամեն ինչին։ Բայց մարդը իր լեզվին չի կարողանում նվաճել։ Այստեղ մենք խնդիր ունենք։ Այն մարդը, որ կարողանում է նվաճի հաղթի իր լեզվին, ինքը շատ զորավոր մեկն է։ Ամեն թանկագիններս, ալելույա։ Հիմա սիրելիներս, շարունակությունն եմ ուզում նայենք։ Ասում է սողուններին է հնազանդեցնում մարդը, ծովի մեջ եղած բնությունից բնությունը կնվաճվի ու նվաճված է մարդկությունից, բայց մարդը իր լեզուն չի կարող նվաճել։ Փաստորեն առաքյալն ասում է դա շատ դժվար հարց է։ 8-րդ խոսքը, թեև մարդը կարող է սանձել կենդաններին, բայց լեզվին սանձելը շատ դժվար է, քանի որ այն կապված է մարդու սրտի եւ ներքին բնության հետ։ Ամեն թանկագիններս։ 9-րդ խոսքը ասում է. նրանով օրհնում ենք Աստծուն եւ Հորը, եւ նրանով անիծում ենք մարդկանց, որոնք Աստծո նմանությունով ստեղծված են։ Միևնույն բերանից ելնում են օրհնություն եւ անեծք։ Եղբայրներս, պետք չէ որ այդպես լինի։ Միթե մի աղբյուրը անուշ եւ լեղի կբխեցնե։ Միթե կարելի է եղբայրներս, որ թզենին ձիթապտուղ կամ որդանտու տուն կթուս, նմանապես կարելի չէ, որ մի աղբյուրից անուշ եւ աղի ջուր հոսի։ Այսինքն սիրելիս, դու գալիս ես եկեղեցի, կանգնում ես Տիրոջ առաջ, ձեռքներդ բարձրացնում ես երկինք, Տիրոջը փառաբանում ես, երկրպագում ես, օրհնում ես, հետո եկեղեցից դուրս ես գալու, այն մարդը, որ արարված է Աստծո կերպարանքով, սկսում ես նախատել, բամփասել, նսեմացնել։
Թանկագինս մի բան եմ ուզում ասեմ։ Եթե դու ինչ որ մեկի մասին կխոսաս ու քո խոսքի արդյունքում ինքը մի խազ, մի աստիճան կիջնի, դա բամբասանք է։ Բայց եթե դու կխոսաս ինչ որ մեկի մասին իրանը օրհնելու, իր թերությունը իր համար աղոթելու, իրանը բարձրացնելու համար, սա օրհնություն է։ Կամ դու անիծող ես դառնալու, կամ դու օրհնող ես դառնալու։ Ամեն յուրաքանչյուրը սիրելիներ մենք ունենք թույլ կողմեր։ Յուրաքանչյուրս ունենք մինուսներ, ես ձև ասեմ։ Յուրաքանչյուրներս ունենք թերություններ, յուրաքանչյուրս ունենք սխալներ։ Ամեն սիրելիներ։ Եվ ավելի լավ կլինի մենք մեր սխալների մասին մտածենք ու խոսանք, քան թե դիմացնի։ Հիմա հետաքրքիր մի բան եմ ուզում ասեմ։ Երեք մենք հովիվներով հավաքված էինք։ Նա հետաքրքիր բան լսեցի ես։ Ասում եմ մենք մեր ընտանիքով երբ որ ազատ ենք լինում, գիտեք ինչ ենք անում։ Վերցնում ենք թուղթ ու գրիչ ու ամեն մեկս մի թղթի վրա գրում է ինչ որ մեկի, ընտանիքի անդամներից մեկի սխալ կողմերը։ Ընտանիքով երբ որ նստում ենք։ Ասենք 5 հոգի է, 8 հոգի է, 7 հոգի է։ Նստում են ու գրում են այդ ինչ որ մեկի սխալ կողմերը, բայց այնց մտնոլորտ պետք է լինի, որ չնեղանան, ընդունեն բոլոր իրանց սխալները։ Ու գիտեք, այդ վերջում այդ գրված թղթերը բացվում է ու կարդացվում է։ Ու ամեն մեկը սիրելիներս իր կարծիքը արտահայտվում է այդ ինչ որ մեկի սխալների վերաբերյալ եւ աղոթք արվում։ Հետաքրքիր մեթոդ է, չէ՞։ Ինչ մեթոդ է սա, սիրելիս։ Որպեսզի մարդը չմնա սխալների մեջ, ավելի կատարյալ դառնա, ավելի նմանվի Տիրոջը։ Այսինքն թանկագինս ոչ թե մենք մեկս մյուսի սխալների մասին խոսալուց պետք է իրանը նսեմացնենք, արժե զրկենք, այլ մենք պետք է բարձրացնենք եւ օրհնենք։ Աղոթենք եւ օրհնենք։ Եկեք մի բան պայմանավորվենք եւ դա թող կանոն լինի մեր եկեղեցում։ Եթե 3-ով, 2-ով կհավաքվենք ու կխոսենք երրորդ անձնավորության մասին, վերջում անպայման իր համար աղոթքով։ Գալու եք սա սարքենք մի հատ լավ սովորություն, հա։ Դա Փառք Տիրոջը, թանկագինես, հիմա ուզում եմ բացենք Առակաց 18-րդ գլուխը։ Եկեք գիտանք Առակաց գիրք։ Առակաց 18:21։ Առակաց 18-րդ գլուխ 21-րդ խոսք։ Ուրեմն այս խոսքը ուզում եմ շատ խորը գնանք։ Նայեք ինչ է գրված։ Ուրեմն այս խոսքը տարբեր թարգմանություններով նայել եմ, հետևյալն է ասում։ Ասում է մահը ով է։ Մահը ով է։ Սատանան է։ Բա կյանքը ով է։ Հիսուսն է։ Ասում է մահը եւ կյանքը լեզվի ձեռքն է։ Ու մեկ այլ թարգմանությամբ գիտեք ինչ ասում, ասում է մահը եւ կյանքը լեզվի իշխանության ներքո է։ Այստեղ եք սիրելիներ։ Հիմա թանկագիներս նայեք։ Մահը եւ կյանքը լեզվի ձեռքն է։ Հիմա քո լեզուն որոշում է քո ապագան, քո ներկան, քո երեխեքի ապագան, քո երեխեքի ներկան։ Այստեղ եք թանկագիններ։ Լեզվով ամեն բան որոշվում է։ Լեզվով։ Կյանք ինչ է նշանակում, սիրելիներ, քաջալերանք։
հավատ, խաղաղություն, բուժում փոխհարաբերություններում կյանքը, գիտեք սիրելիներ, ասում են լեզուն կենաց ծառը միտեղ գրված է։ Լեզու կա կենաց ծառը, լեզու կա մահվան ծառը։ Ամեն թանկագներ, շատ ժամանակ սիրելիներ, մենք ուղղակի բառեր ենք ասում, չենք էլ մտածում, որ այդ բառերը ինչ ազդեցություն կարող են ունենալ։ Բայց հիշեք թանկագիններս, որ մահն էլ է լեզվից գալիս, կյանքն էլ է լեզվից գալիս։ Ամեն։ Մահը, վիավորանքը, բաժանումը, հուսահատությունը, կործանող ազդեցություն կարող ունենա։ Թող քո լեզուն բժշկի մարդկանց, ոչ թե սպանի։ Ամեն։ Ինչ է նշանակում իշխանություն։ Իշխանություն նշանակում է, որ խոսքը պարզապես ձայն չէ։ Այն կարող է իրական հետևանքներ ունենալ կյանքի վրա։ Իրական հետևանքներ։ Ամեն թանկագիններս։ Հիմա ուզում եմ ամենավերջի տեղը մենք բացենք կարդանք, որից հետո մենք կավարտենք մեր հավաքույթը։ Առաջի Պետրոս 3:9 Եկեք բացենք Առաջի Պետրոս 3:9 Ուզում եմ, որ ձեզնից ինչ-որ մեկը կարդա։ Ով կկարդա։ Հա? Առաջի Պետրոս 3-րդ գլուխ 9-րդից 10-րդ խոսքերը։ Կա մեկը, որ կուզենա կարդա։ Հա։ Կային ոտի Դավիթ ջան։ Ահա։ Ուրեմն տեսեք, քեզի ուզես թե չուզես չարություն են անելու։ Այստեղ եք ուզես թե չուզես քեզի չարություն անելու են։ Հիմա ասում է չարի փոխարեն չարություն մի հատուցեք։ Ամեն։ Նախատինքի փոխարեն նախատինք մի հատուցանեք, այլ ընդհակառակը օրհնեցեք։ Հիմա տեսեք թանկագինս, լավ պահ, շատ լավ պահ, երբ որ դու իմանում ես, որ քեզի նախատել են բամբասել են, ու դու օրհնես։ Շատ հրաշալի պահ։ Սա հասունություն է։ Օրինակ, եթե դու իմանաս ինչ-որ մեկը քեզի բամբասե, կամ նախատինք, կամ ինչ-որ բան ասե, ինչ ձև դու կարձագանքես, սա ցույց է տալու քո հասունությունը։ Եթե դու քեզի բամբասողին, քեզի նախատողին կարողանում ես օրհնել, նշանակում է դու հասուն անձնավորություն ես։ Բայց եթե դու չարին ագրեսիվանում ես ու չարով ես պատասխանում, սա նշանակում է դեռ դու մանկապարտեզից դուրս չես եկել։ Այստեղ եք թանկագիններ, եթե Տերը թույլ է տվել, որ քեզի բամբասեն, Տերը թույլ է տվել, որ քեզի վիավորեն, նախատեն, ուրեմն ինչ որ մի գործ Աստված ուզում է քո կյանքի հետ կատարի։ Ամեն թանկագինես։ Հիմա այստեղ ուզում եմ նորից նայենք։ Ասում է չարության փոխարեն չարություն կամ նախատինքի փոխարեն նախատինք, այլ ընդհակառակը օրհնեցեք, ասում է չլինի թե որ չարության փոխարեն չարություն հատուցանեք կամ նախատինքի փոխարեն նախատինք, այլ ընդհակառակը օրհնեցեք, իմանալով, որ այս բանի համար կանչվեցաք։ Աստված գիտես ինչի համար է քեզի կանչել, որ դու
կրակը հանգցնող լինես։ Ասա ես կրակը հանգցնող կլինեմ։ Գիտեք, մեր երկրում կա հատուկ ինստիտուտ, որ կոչվում է արտակարգ իրավիճակների վարչություն։ Երբ որ հրդեհ լինում կամ պատահար լինում, իրանք միանգամից վազում են։ Նայեք թանկագինս, եթե դու ուզում ես կրակը հանգցնող լինես, դու մի բան պետք է անես։ Դու պետք է քեզի անիծողին, քեզի բամբասողին, քեզի չարախոսողին, քեզի նախատողին օրհնես։ Դու կանչված ես, դու ստեղծված ես, դու արարված ես այս նպատակի համար։ Այսինքն որն է քո կանչվածության նպատակը թանկագինս, որպեսզի դու կրակի վրա ինչ անես, ջուր լցնես, ոնց օրհնելով։ Մենք ասում ենք, ես ուզում եմ ծառայող դառնամ, ես ուզում եմ բայց Աստված թույլ է տալու մի հատ մեր ոտը տրորում են։ Երևում է, որ մենք էլ մանկապարտեզի երեխա ենք, ու մենք ասում ենք մենք ծառայող դառնանք։ Թանկագիններս, Աստված հասուն մարդկանց հետ է ուզում համագործակցել։ Լավ։ Հիմա շարունակություն կա սրան։ Սրան կա շարունակություն։ Ասում է օրհնեցեք իմանալով, որ այս բանի համար եք կանչվեցար, որպեսզի օրհնությունը ժառանգեք։ Կա մարդը, որ ուզում է օրհնություն ժառանգի։ Շատ լավ առիթ է, երբ որ ինչ-որ մեկը քեզի նախատում է, ուրեմն դու պետք է օրհնես նրան։ Հետևում գիտեք ինչ կա։ Օրհնություն, որ դու պետք է ժառանգես։ Կետերով գանք։ Համար առաջիկ է դու լսում ես, որ այս ինչը քեզի մի հատ շատ վատ արտահայտություն արեք քո հասցեին։ Երկրորդ Աստված ուզում է տենա քո արձագանքը։ Արդյոք դու կագրեսիվանաս ու չարին չարով կպատասխանես։ Եթե դու ասում ես Տեր իմ ասած շնորհակալ եմ, որ դու ինձի թույլ ես տվել, որ նախատեն։ Ասում ես ես այդում ես քո ներքին սենյակ, այդում ես քո այդ նախատողի անունը, վերցնում ես քո բերանը, ասում ես ես աղոթում եմ այս ինչի համար։ Օրհնված թող որնի Տեր Հիսուս Քրիստոսյան, օրհնեցի, հաղթահարեցի։ Երրորդը Աստված արդեն իսկ հասկանում է, որ քեզի պետք է որոշում է կայացնում, որ քեզի պետք է օրհնի։ Մենք գիտեք ինչի համար չենք օրհնվում, որովհետև մենք ագրեսիվ ենք դառնում, երբ որ լսում ենք, որ ինչ-որ մեկը մեզի վիրավորել է։ Ասում ենք ինչի համար մեր կյանքը չի օրհնվում, ինչի համար մեր կյանքը չի օրհնվում, բայց ինչի համար քո կյանքը պետք է օրհնվի։ Ինչի։ Ինչի Աստված քեզի պետք է օրհնա։ Վայելում եք Աստծո խոսքը։ Փառք Տիրոջ, վայելեք։ Եվ սա ամբողջ քրիստոնեության խնդիրն է, որ քրիստոնյաները մնում են մանուկ։ Ես ասեմ ձեզ սիրելիներ, եթե Հովսեփը չներեր իր եղբայրների, ինքը չէր դառնա փարավոնի օգնական։ Անհնար է։ Ինքը օրհնությունը ժառանգեց։ Գիտեք, նա ցավոտ թեմայի շուրջ ենք մենք խոսում։ Սաղը սրա միջով դաղվեր ենք, անցեր ենք, չէ՞, ճիպոտ խոսքով մեզի շատ են, չէ՞։ Փառք Տիրոջը։ Մեզի ճիպոտողների համար, որ իրանք չլինին, մենք այսօր չենք հասունանում։ Ամեն։ Շարունակություն կա սրա։ 10-րդ խոսքը։ Նա, որ ուզում է կյանքը սիրել եւ բարի օրեր տեսնել։ Ինչ է նշանակում կյանքը սիրել եւ բարի օրեր տեսնել։ Եթե կաստ է մարդ, որ ուզում է իր կյանքից բավականություն ստանա։ Լրություն է, չկա դες մարդ։ Բոլորդ եք ուզում, չէ՞։ Եթե դու ուզում ես, լսեք, եթե դու ուզում ես, որպեսզի ունենաս երջանիկ կյանք, եթե դու ուզում ես ունենաս օրհնված կյանք,
Եթե դու ուզում ես ունենաս բարգավաճ կյանք, եթե դու ուզում ես ունենաս առողջ կյանք, անունով լցված լավ անուն ունենաս, չգիտեմ, ամենահրաշալի ձևի կյանք, գիտես ինչ պետք է անել։ Թողի լեզուն դադարեցնի չարությունից, բանալին ասեցի ես։ Մենք մեր լեզուն չարությունից չենք դադարեցնում, ուզում ենք օրհնված կյանք ունենանք, շկատ ես բան։ Եթե դու քո լեզվին չես կարողանում հաղթես, քո կյանքը չի օրհնվի։ Քեզի նախատել են, Աստվածը թույլ տվեր։ Թող դու նախատեն։ Թող։ Ձեն միհան։ Ուղղակի կարացա բերանոտ դուր դիր, պահակ դիր, չգիտեմ, էլ ինչ, Դավիթը էլ ինչ արտահայտ, սանձ դիր, ինչ կա դիր քո բերանի վրա։ Ձեն միհան։ Աստվածը թույլ տվեր, թանկագինս, թող տեղը տեղին քեզի բամբասեն, վիավորեն, թող թույլ տուր։ Թող հանգստանան, վիավորեր հանգստանան։ Սարդի ծաղում են։ Տասերորդ խոսքը, քանի որ նա որ ուզում է կյանք նորից են կարդում։ Լսում եք այս թևը։ Բոլորը լսում են։ Նա որ ուզում է, լավ, հետո կքննարկեք։ Նորից եմ կարդում։ Նա որ ուզում է կյանքը սիրել, տեսել եք մարդիկ, որ կյանքը չեն սիրում։ Երբ գտնի մեռնեմ, բրծնեմ։ Լսել եք այդ ձև արտահայտություն, ես ինչ կյանք է, ինչ ենք ապրում, ինչի ինձ ծնեցիք բերիր աշխարհ, մեկ եթե մոր հետա կռիվանում։ Ասես դեպքերի ես հանդիպել եմ։ Շատ վատ է սարևարան սիրես։ Հիմա թանկագիններս։ Ասում են նա որ ուզում է կյանքը սիրել, ուզում ես քո կյանքը վայելես։ Քո առավոտը վայելես։ Ուզում ես բնությունը, ծիտիկների ծլվլացը, երգը, հարևանների ներկայությունը, սաղ վայելես։ Ուզում ես կյանքը վայելես։ Եվ բարի օրեր տեսնես։ Այսինքն օրհնված օր ունենաս, քո յուրաքանչյուր օրը լինի օրհնված, հա? Հիմա թանկագինս տեսեք։ Երբ որ մարդը փոքր է, երեխա է, ասում եմ մեծանամ երջանիկ կլինեմ, Երբ որ մեծանում է, ասում ամուսնանամ երջանիկ կլինեմ, ամուսնանում է, այսինքն ինքը ասում ես հիմի երջանիկ չեմ, ամուսնանամ երջանիկ կլինեմ, ամուսնանում, ասում երեխա ունենամ երջանիկ կլինեմ, երեխա էլ ունենում երջանիկ չէ, բայց երբ որ երեխա է անում, ասում երբ գլ երեխեքից մեծացնեմ, ամուսնացնեմ, այ երջանիկ կլինեմ։ Կա այդ ձև բան։ Երեխեքին ամուսնացնում էլի երջանիկ չէ։ Ասում եւ գլնի թար ունենամ։ Այդ օրը այդ պահին գնցնեմ թոշակի, մի թոշակս վայել է։ Հլնում պապի թոշակի լա ունենում էլի մեկա երջանիկ չէ։ Մեկ այն թախ քարոզ են։ Հիմա նայեք ժողովուրդ ջան։ Ձերը դիքո վրա, դի, բոլորովը ձեր ձերքները դրեք ձեր վրա, արդու ջան, ձերքը դի վրա, եղբայր վայ, գնել, ձերը դի վրա, այդ է, Դավիթին էլ ասա, ասա ես, ես վարկյանի, աշխարի, ամենաերջանիկ մարդն եմ, բանալին միատել եմ տալում, ասմա իր լեզուն, թող դադարեցնի, ասա ես իմ լեզուն, կե դադարեցնեմ, մեր ոպե տեղը մորցա,
Ես իմ լեզուն կդադարեցնեմ չարություն խոսելուց եւ իմ շրթունքները նենգություն խոսելուց։ Հիսուսի անունով ամեն։ Հետաքրքիր մի բան հիշեցի։ Եղել է, երբ որ դու քո ձեր տանը ինչ որ մի ծառայողի մասին քո ընտանիքի ներկայությամբ վատը խոսաս։ Եթե քո երեխեքի ներկայությամբ եկեղեցու ծառայողի մասին վատը կամ հովի մասին վատը խոսացի, էլ այդ հովիվը չի կարա քո ընտանիքին օգնա, մոռացի։ Քո երեխեքի համար հովիվը կաղոթա, բայց օծություն չի լինի տե։ Հասկացաք ինչ եմ խոսում։ Ձեր ընտանիքում, ձեր երեխեքի ներկայությամբ ոչ ոքի մասին չի կարելի, թերությունների մասին չի կարելի խոսել։ Դա քանդում է, դա բաժանում է, դա սատանայի գործնակատարն է։ Ամեն թանկագինս։ Փառք Տիրոջը, այսքանով երևի սահմանափակվենք։